Ես փակ ապտում եմ Հերատ փոփոխությունից հետո ոգևորված ոգեշնչված քաղաքից հերել եմ ոչ գործի խնդիր եմ ունեցել ոչ ապրելու փարքացու ոչ է վարձու եմ ունեցել տուն ունենք ամեն ինչ ունենք եկել եմ գյուղ զբաղվեմ անասնապահությամբ զարգացնենք մեր գյուղատնտեսությունը եկել եմ վարկեմ դեկալը չեն տվել առաջինը տունն են գրաբել մի կեր 6 միլիոն հա 6 միլիոն են տվել 10 միլիոն է ուզում որ տեխնիկա էլ առնեի դա 6 միլիոնը տանք հետո մյուս անգամ որ գաս մեկա տունը գրավ դրածա արագի մեջ են 4 միլիոնը կտա դիտիդ կլուծես այս տարի էլ ընենցա որ մյուս տարիներին քաղել ենք մեր հողերից 3000 տուկ այս տարի քաղել ենք 75 տուկ ես իմ վերաբերյալ եմ ասում խոտ չկա, կաթ չկա, որ ես հիմա այդ վարկը փակեմ, եթե ես չեմ փակում, տունը ավտոմատ արդեն հետո կորում է։ Ես ուղղակի խնդրում եմ, ու մենակ ին վիճակը չի, ներչ, որ ես Երևանից եմ եկել, գյուղացիներ էլ ունեմ, բալուն են, մարդիկ կան, բարոյական, որ իրանք առավոտից իրիկուն աշխատում են, առավոտից իրիկուն։ Փարքացը ոչ հարթեցողության տեն զբաղվում, ոչ ինչ որ մատ ուրիշ բաներով կամ ոչ խաղալով, որ ասեմ, աշխատած փողը տալիս են ստեղ-ընդեղ, մարդիկ կոնկրետ չունեն փող, որպեսզի տանեն վճարել։ Սկսել են արդեն մամաները տնեցիկ հիվանդանալ, ջահել տվեք արդեն սկսել են սպիտակել, այս տարի կոնկրետ շատ վատ տարիա կոնկրետ այս ջուղի համար որովհետև շատ անասուն է ընդհանուր մարզում Հայաստանում ասեմ անվիճակ բայց կոնկրետ մեր ջուղում քանի որ անասունը շատ է միսը չեն կարող սպառել կոսացել անանեն բանկերի հետ ես ասեմ մի վարկյան կներեք անցած անգամ որ եկաք նախ ես մտ ասեմ դեմից էլ ուզում եմ ասել որ մենք մեր մարզպետի շատ գոհ ենք ու շատ ողջունում ենք մեր մարզպետին ոչ որ մի դրադեմի շատ բաղօքելու բան ունենք մարզպետը մեր մարզպետն է դիտող ամբողջ աշխարհի հավանաբանությունը երկրորդը բանկերի հետ խոսում ենք պարոն Փաշինյան բանկերում սենց իրավիճակա տիրում եթե ունենաս ծանոթ ունենաս ամեն ինչ կապ չունի դու չորնի ես չորնի չես վերկարել եմ հունիս մայիսին ես անասուն եմ մեկալի ասել եմ եկեք նկարեք որ մյուս անգամ վարկի խնդիր լինի չասը եկել են օրը ցերեկով այս ժամին ասնա որ անասունը մի ոչ ասես բայ անասուն անասունը բանում է դաշտում է չէ անկեղծ եմ ասում ինքը գիտի որ ընդեղ է բայց ասումա ուր է անասունը ասեմ դաշտում է եկեք տանեմ ցույց տամ վիդեոներով դաշտում է ասում են նկարը կարոտա այդ որ ասում եմ վիդեոներով վարկի բոլորի մի խոսքա հա հիմա կարևորը իմանա որտեղ է գոմում չի կարևորը